Բայց կիրակի օրը, առավոտյան շատ վաղ, կանայք գերեզման եկան։ Բերելով իրենց պատրաստած խնկերը, նրանց հետ եկան և ուրիշ կանայք։ Եվ քարը գերեզմանից գլորած գտան ու ներս մտնելով, Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Եվ մինչ նրանք զարմացած էին այդ բանի վրա, ահա լուսավոր զգեստներով երկու մարդիկ հասան նրանց մոտ։ Եվ երբ կանայք զարհուրեցին ու իրենց երեսները գետին խոնարհեցրին, մարդիկ ասացին. «Ողջին ինչո՞ւ էք մեռելների մեջ փնտրում։ Այստեղ չէ, այլ յարութիւն առաւ։ Յիշէք, ինչպէս խօսեց նա ձեզ հետ, երբ Գալիլեայում էր, ասում էր, թէ՝ «Մարդու Որդին պէտք է մեղաւոր մարդկանց ձեռքը մատնուի, խաչուի եւ երրորդ օրը յարութիւն առնի»։ Եւ նրանք յիշեցին նրա խօսքերը։ Եւ գերեզմանից վերադարձան ու պատմեցին այս ամէնը 11-ին եւ բոլոր միւսներին։ Եւ Մարիան Մագդաղենացին, Յովհաննան, Յակոբոսի մայր, Մարիամը եւ նրանց հետ ուրիշ կանայք էին, որ այս բաները պատմեցին առաքեալներին, բայց նրանց խօսքերը բարբաջանք թուացին աշակերտներին եւ չէին հաւատում նրանց։ Սակայն Պետրոսը վեր կաչաւ ետ վազեց դէպի գերեզման, նայեց ու տեսաւ, որ միայն պատանքը կար։ Եւ գնաց, մտքում զարմացած, թէ ինչ էր եղել։ Եւ ահա նոյն օրը աշակերտներից երկուսը գնում էին մի գիւղ, որի անունը Էմմաւուս էր, եւ որը Երուսաղէմից հեռու էր 60 ասպարէզով։ Եւ նրանք միմյանց հետ խօսում էին կատարուած բոլոր անցուդարձերի մասին։ Եւ մինչ նրանք խօսում էին ու վիճում, ինքը՝ Յիսուսը, մօտեցաւ ու գնում էր նրանց հետ։ Բայց նրանց աչքերը փակ էին նրան չճանաչելու աստիճան։ Եւ Յիսուսը նրանց ասաց. «Այդ ի՞նչ բաներ են, որոնց համար քայլելիս վիճում էք միմյանց հետ եւ տրտմած էք»։ Նրանցից մէկը, որի անունը Կղէոպաս էր, ասաց նրան. «Երուսաղէմում միայն դո՞ւ ես, որ չես իմացել, թէ ինչեր կատարուեցին այնտեղ այս օրերին»։ Եւ նրանց հարցեց. «Ի՞նչ»։ Եւ նրանք պատասխանեցին. «Յիսուս Նազովրեցու հետ պատահածի մասին, որ մարգարէ է զօրաւոր գործերով եւ թեր խօսքերով Աստծու եւ ամբողջ ժողովրդի առաջ, եւ թէ ինչպէս մեր քահանայապետները եւ իշխանաւորները նրան մատնեցին մահուան դատաստանի ու խաչը հանեցին նրան։ Մենք ակնկալում էինք, թէ նա փրկելու է Իսրայէլը։ Եւ այսքանը բաւական չէ, այս երրորդ օրն է, որ այդ բաները կատարուեցին, մեզ զարմացրին մեր միջից մի քանի կանայք, որոնք առաւտեան գերեզման էին գնացել եւ նրա մարմինը չէին գտել։ Նրանք եկան եւ ասեցին. «Քնէ տեսիք են տեսել հնեչպատների, որոնք ասում էին նրա մասին, թէ կենդանի է»։ Ալանս մեյցումանք գերեզման դիմացին, եւ տատանայք մոս ինչպես տնայք հերին ասել, ներս նրան չտեսեն։ Երբ Յիսուսն ասեց նրանց. «Ո՛վ անեիք, երբ թուրացերտ մարդիկ, որ թաշմանարում եք հաւանոլ այն ամենին, որ ասացին մարգարէները, Քևը Քրիստոսը պէտք է նոյնած, չարչարեք նրա քեւ, նեւ այդ 11-ներ իր թարչի մէջ։ Եւ սկսանց Մովսէսից ու բոլոր մարգարէներից մեկնում են նրանց այն բոլոր ինչ խառնած է իր մասին։ Սու, Տորքու, երբ մոտեցնում էին գինուին, օրդեմրում էին, Յիսուսը առջեւ բերնեց, հին թեթենալու է ամենէ հեռու դրը։ Իսկ նրանք շեց գտեցին նրան։ Բայց կիրակի օրը, առաւօտեան շատ վաղ, կանայք գերեզման եկան։ Բերելով իրենց պատրաստած խնկերը, նրանց հետ եկան եւ ուրիշ կանայք։ Եւ քարը գերեզմանից գլորած գտան ու ները